Իրավաբանն այդ կայքին քաղաքացին դիմել էր տվյալ հարցով. Արդյոք հնարավոր է փոխել անձնագիրը, եթե անձը հաշվարված չէ բնակչության վայրի պետական ռեգիստրում։ Անձնագրի փոփոխման հետ կապված հարաբերությունները կարգավորվում են Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագրի մասին ՀՀ օրենքով։ Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագրի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 5-րդ հոդվածի 15-րդ մասի 2-րդ կետի համաձայն անձնագիր տրամադրելը կամ փոխանակելը մերժվում է, եթե դիմումատուն 5-օրյա ժամկետում չի հաշվարվել բնակչության պետական ռեգիստրում։ Այսինքն անձնագիրը փոխելու համար անհրաժեշտ է, որպեսզի տվյալ քաղաքացին հաշվարված լինի պետական ռեգիստրում։